Բարև ձեզ։ Մենք այսօր եկել ենք դեսպանատան կողմից կազմակերպված տոնավաճառին, որտեղ մասնակցում են բոլոր հայերը, հայկական կազմակերպությունները, որ ներկա են Բելգիայում։ Եկեք գնանք իրար հետ պարզենք, թե ով է եկել ու ինչ են բերել։ Նայեք, ուր ենք գնում։ Արի մի հատ էս նկարի էլ այստեղ։ Գնում ենք այն, հետո կգնանք մի հատ օբշի կնկարենք։ Արի հետս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս մեր Կորյունն է, մեր Հասմիկն է, սենց համեղ բաներ են սարքում, խորովածներ, համով բաներ։ Այնց որ եկեք, սպասում ենք։ Spécialité arménienne։ Արի Կոր։ Ինչ է պատրաստվում է տեղում, ես երկար տարիների շեֆ խոհարար եմ, էս էլ իմ քուրն է, իրար հետ հանդիպել ենք մեր ֆուդթրաքի մոտ։ Ճիշտ է, առաջի Ուտա անգամ։ խմող Քեֆանովա աղջիկա։ Միշտապես։ Հոպա։ Գնացինք։ Արի տես նկարենք դիմացը։ Ձեր անունը ո՞ւր է։ Արի ես նկարի մի քիչ։ Ձեր անունն է, էսօ իմ գալիս վրեն դուս եք։ Էսպեսի որ ինչ ասում եմ, վրեն է գրած, մեկ էլ հետևը։ Գնանք հեսա նկարենք։ Արև Մարև ջան, Բարև։ ոնց ես ման ջան։ Շատ լավ։ Ինչ ես բերել, ինչ լավ բաներ ունես։ Ուրեմն ես ներկայացնում եմ հայկական մշակույթ, միսման, Միսկարյանը, որը մեր հայկական գորգա նախշերից վերցրած պատրաստում է բարձերեսներ, սեղանի սփռոցներ, պայուսակներ, գոտիներ, անգամ ծրարներ, խաղալիքներ։ Էս ինչ սիրում բիժուներ է, ես բիժուներ սիրում եմ։ Սա զարթոնքինն է, որը մեր Հասմիկն է անում Հայաստանում, քարերը թանկարժեք, կիսաթանկարժեք եւ կարեւորը հայկական քարերը։ Ընտիշ, մենք ձեզ բոլորից սպասում ենք այստեղ։ Սպասում ենք և Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Էս ինչ շունիկ է։ Բարև ձեզ։ Էս մեր Լյուդմիլան է։ Լյուդ, привет։ Էս ինչ համով բաներ ես մեր տեղ բերել, ներկայացնում։ Որոշել ենք բելգիահայով գանք, տեսնենք ով ինչ ա բերել ուտելու։ Հա։ Ամեն ինչ բերել ենք, ինչ ուզում եք։ Ամեն ինչ։ Հայկական պանիր, չիր, շոկոլադ, թթու լավաշ, հա, նայեք, Կամպոտներ։ շոկոլադներ, կոֆեներ։ Ոչ մի սոված չեք մնա ստեղ հաստատ, չէ՞ Լյուդ։ Եղավ, պաչիկներ արևս, ոչ մի բան կյանք։ Եկել եմ ձեզ խոսացնեմ։ Հա, հա։ Էս ինչ համով բաներ եք, հոմի աղջիկներն են ստեղ, ինչ համով բաներ եք բերել։ Շատ տնական պիրաշկիներ, պոնչիկներ, լամաջու։ Լամաջու, էդ ինչ համով բաներ է։ Պոնչիկներ տանը պատրաստված, շատ համեղ։ Всё, պոնչիկ, պիրաշկի, իսկ թվում է այսօր ստեղ ոչ մեկ սոված չի մնալու։ Ոչ, իհարկե։ Ուտելու ենք, խմելու ենք։ Գնացինք էլի։ Պաչիկներ երեխեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Մենք Բելգիայով եկել ենք, տեսնենք ով ինչ ա բերել ուտելու, խմելու, չգիտես, միշտ բարև Արմեն ջան։ Привет. Լավ ես ապես։ Արմանը, Արման գրուպից։ Ինչ համով բաներ եք բերել։ Արի հետ, արի ստեղ հլը։ Պաղպաղակներ, գինիներ, օղիներ, պահածոներ, մուրաբաներ, գաթա հայկական, խմորեղեններ, հայկական Կոնյակներ։ սուրճ, կոնյակներ, այո։ Ամեն ինչ, ամեն ինչ։ Ամեն մենք այսօր լավ չի ան։ Այսօր մենք ուտելու ենք, խմելու ենք։ Մարլենկա էլ կա։ Բա։ Տնական խմորեղեններ։ Մի խոսքով Պլաս Բրուգման բոլորից սպասում ենք, եկեք։ Հաջող։ Մենք Բելգիա ռադիով եկել ենք, տեսնենք ինչ համով բաներ ունենք ուտելու, խմելու։ Ստեղ Armenian Garden-ն է։ Տեսեք, լավ խորովածներ, չէ՞։ Ինչ լավ բաներ ունեք, հələ ասեք, Սոս ջան, ինչ ունեք։ Խորոված կա, բա Ամեն ինչ էլ ունենք։ Ամեն ինչը տեղում սարքած, այնպես որ հոտը արդեն սենց սովածացնում է։ Գնացինք էլի մյուս տեղերը։ Եկել ենք Վան Արդի, Վերների մոտ, բելգիացիների միջից ամենահային։ Բարև ձեզ։ Ոնց եք, Նար ջան, լավ ես, Ազիզ ջան։ Շատ լավ։ Վերներ ջան, ապեր, պրիվետ։ Ոնց ես։ Հենց մի հատ եկել ենք բելգիայով, պարզենք, թե ինչ համով բաներ ունեք խմելու, ուտելու, փորձելու։ Jusqu'à 20h, monsieur. Ինչ լավ բաներ ունես, ապեր։ Ես ամենալավ բաները ունեմ, Նար ջան։ Ես ամենալավ բաները, ամենահամով գինիները մեր Վան Արդին, որ ես բերել եմ այս տարի։ Անցյալ տարի լրիվ չեմ բերել, այս տարի լրիվ ասորտիմենտը բերել ենք։ Նենց որ եկեք վայելեք, փորձեք, չէ՞։ Այո, այո, համեցեք, համեցեք, համեցեք։ Սպասում ենք ձեզ Վան Արդի, Վերների ու Նարայի հետ։ Գնացինք մյուս տեղերը։ Գնացինք երեխ։ Nous, on est la radio Belga High. On peut vous poser deux questions? Comment ça se passe ici? Vous avez déjà goûté? Qu'est-ce qu'on vous a fait goûter? On nous a fait goûter une espèce de pain comme ça avec du poulet à l'intérieur, avec une petite sauce un peu épicée, c'était très très bon. Et on a goûté le café, on a eu le café arménien très bon aussi. Et alors, mon truc préféré, on a reçu une datte avec une amande et du chocolat. Ça c'est bon. Ça se mange comme un fruit, tout seul comme ça. Bon, à la fin du service, vous devez tous passer ici pour goûter l'alcool. J'imagine qu'au service, vous ne pouvez pas, mais après le service, Exactement. Le cognac et le vin, ça doit se goûter à la fin du service pour fêter avec nous le reste. Ah, écoutez. Merci pour la protection. Monsieur, c'est la fête arménienne. Oui. Մեր Թամարիկն է, ով որ էս ամեն ինչը կազմակերպել է, տանջվել է։ Հայի օգնությամբ։ Մերսի Թամ ջան, ընտիր միջոցառում է։ Լավ ժամանակ ենք անցկացնում, եղանակն էլ լավ ես կազմակերպել։ Շնորհակալություն, մենք շատ ենք աշխատել եղանակի վրա։ Բելգիայի դեպքում դա շատ կարևոր է, չէ՞։ Եկեք գնանք տեսնենք էլ ով կա ստեղ։ Սա դեսպանատան սեղանիկն է, չէ՞, ոնց որ։ Բարև ձեզ։ Bonjour։ Բայ, բարև։ Լավ եք։ Bonjour։ C'est la radio Belga Hay։ Belga Hay ռադիոն է, եկել ենք տեսնենք ով կա ստեղ, ինչ են բերել ուտելու, ինչ լավ բաներ կան։ Ժյուրի Դխրոտը փոխ քաղաքապետը Իքսելի, Նիկարագուայի դեսպանն է։ Բոլորին բերել եք ստեղ, որ ճանաչեն։ Էս էլի են գալի։ Շնորհակալություն այսօրվա համար, երկրորդ տարին է, մենք լավ ժամանակ ենք անցկացնում։ Վայել եք։ Շատ մերսի։ Արի տեսնենք ինչ կա ստեղ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ ես։ Լավ, լավ։ Բելգիա Հայ ռադիոյով եկել ենք իմանանք որտեղ ինչ կա ուտելու, խմելու, չգիտես որտեղ ուտելու, խմելու։ Սա հյուրերի սեղանն է դեսպանատան կողմից, դեսպանատան հրավեր դիվանագետների։ Դիվանագիտական կորպուսի համար նախատեսված։ Նենց որ բոլորին էլ ընդունում ենք։ Պալցիկներ կան։ Ma mission, c'est de faire découvrir ce qu'il y a à manger, à boire. Donc, je ne vais pas poser des questions politiques, mais plutôt gustatives. Привет, Али. Լավ ես։ Donc, qu'est-ce que vous avez goûté? Alors, moi, j'ai goûté le fromage parce que le fromage, ça me ramène au Nagorno-Karabakh, en Artsakh. Ce fromage-là, hyper salé, je suis carrément émue. En fait, je pense à mes amis d'Artsakh qui sont encore emprisonnés à Bakou. Et ce fromage, il est suivi de beaucoup de գնաց, normalement. Mais là, maintenant, en tout cas, j'ai ce bonheur de ce fromage en petites Le fil, languettes, le fil. Ah, ça me ramène là-bas. C'est vraiment, j'en ai carrément des larmes aux yeux. Et puis évidemment, j'ai pris beaucoup d'autres choses, mais Cognac? Ça, pas encore. Pas encore. Pas encore. Je dois d'abord faire un petit discours et puis le D'accord. Merci d'être là et merci toujours de venir à nos Ah, événements. évidemment. Merci Évidemment. beaucoup. Au revoir. Նայ, գնում եմ նկարվեմ։ Պասի։ Ազիզ։ Լազմա։ Լավ ա։ Սենց լավ ա։ Դե մի հատ նկարեք ինձ։ Նկարել ես անում։ Հեսա գնանք բոլորին։ Արտակ ջան, արի ապեր։ Եկել ենք Բելգիայով, տեսնենք թե ինչ լավ ուտելու բաներ կա, խմելու բաներ կա։ Նախ մենք, հա, ուտելու լիքը բան ունեն, բայց դիզայնը պիտի նայենք, հայկական կոլորիտով։ Այնպես ենք արել, որ մեր այցելուները բավականություն ստանան նաև։ Հա։ Գաթաները։ Բա, բա, բա մեր մամաները։ Մամաները, դե մամաները հերոսուհի են, մամաները։ Ես միշտ ասում եմ, Բելգիայի մամաները, հայ մամաները հերոսուհի են։ Դուք չլինեք, այս մշակույթը չի տարածվի։ Պահում հայ ժողովրդի։ Արի գնանք մեր հայ կնոջն էլ տեսնենք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ասում եմ, ես ինչպես միշտ եկել եմ Բելգիայի համար, տեսնեմ ով ինչ լավ բան ա բերել ուտելու ու խմելու։ Լավ եք։ Ինչ լավ գրքեր եք բերել, լավ, միշտ լավ մենք։ Մեր հայ դիզայներներն են, մեր ծնողներից են, դիզայնը իրենն է, ամբողջ տաղավարի դիզայնն էլ որ տեսնում եք, մեր գեղեցկուհի Ալայինն է, որտեղ է Ալան։ Չկա։ Ալա, դե լավ, հետո կտեսնենք Ալային։ Իսկ այնտեղ Լիան է, Լիա Art Food, հես մի րոպե մոտենում։ Ալբոմներ, ալբոմների մասին։ Պրոֆեսիոնալ ֆոտոգրաֆ է, Մարիա ջան, մեր իմ ծնողներից է, Լիա Art ստուդիան ունի, շատ գեղեցիկ, այսպես ֆոտոալբոմներ է անում, անհատական ֆոտոշուտեր է կազմակերպում։ Խոսքով։ Ապրեն բոլորը, ապրեք դուք, որ միշտ կաք։ Ռադիոն ա, Լիա ջան, փոքր-ինչ Բարև ձեզ։ ներկայացրեցի, Լիա։ Ձե դուք Լիան եք։ Ես Լիան եմ, սա իմ աշխատանքներից մի փոքրիկ մասն է, սիրով ներկայացված։ Այսօր լսում եմ ձեզ։ Այսօր ես ներկայանում եմ նաև որպես մեր հայ դպրոցի ներկայացուցիչ, մեծ սիրով։ Մենք ներկայացնում ենք մեր հայկական դպրոց Նարեկ։ Ինձանից չգիտեմ, հարց տվեք, չգիտեմ, սենց Դուք էլ դիզայնով եք, դիզայնով եք զբաղվում, հա։ Կարող եք դիմել։ Շատ գեղեցիկ է։ Ես արդեն այն շորիկի մոտ նկարվեցի, ասեցին, որ ինձ սազում ես։ Ո՞վ ասեց։ Դու։ Գնացինք մյուսներին, հա, բացահայտենք, հետո կգանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եկել ենք տեսնենք դուք ով եք, ինչ եք ստեղ անում։ Բարի եկեք։ Ով եք։ Ես Արիսն եմ, Բելգիա ռադիոյից։ Արիսը Բելգիա ռադիոյից։ Եկել եք ստեղ ինչ եք Ա, Արիս չի։ Բարև, Արիս։ Լսում եմ ամեն շաբաթ։ Ա, ամեն շաբաթ լսում եք, շատ լավ է։ Հələ արի ցույց տուր, ստեղ ինչ ես բերել։ Գե, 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 գե։ Ոստեղ ամեն ինչ կա ռադիոյի մասին։ Ռադիոյի մասին ամեն ինչ կա, թիշերտները եւ այլն։ Հատուկ այսօրվա համար։ Եւ այսօր ով որ պիտի գրանցվի Բելգիա ռադիոյին, ժամը 5-ին մի հատ ռադիո պիտի շահի։ Մի հատ ռադիո, նենց որ եկեք գրանցվեք Բելգիայում, որպեսզի ռադիո շահեք։ Եկեք գնանք շարունակենք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բելգիա ռադիոն եկել է տեսնի ինչ լավ բաներ եք բերել ուտելու, խմելու։ Ես իմ Արցախյանը, ինչպես մի ժինգալով հաց։ Առանց դրա չի լինի։ Ինչ Հայաստան առանց ժինգալով հացի։ Լույս, դու ինչ ես բերել։ Լամաջո, ամեն ինչ, քաղցրեղեն այնտեղ, նայեք, ինչ ասես կա։ Ստեղ Լիեժի համայնքն է եւ Մեսրոպ Մաշտոց Լիեժի համայնքն է։ Պաչիկներ, ապրեք, որ դուք կաք, մերսիներ, արի գնանք տեսնենք ինչ կա ուտելու։ Հաստատ սոված չենք մնա այսօր։ Գնացինք։ Հիմա գնացինք մյուս տաղավարին։ Բարև ձեզ։ Մենք ստեղ եկել ենք որտեղ? Caucasian Experience։ Արի տեսնենք ինչ կա ուտելու։ Ինչ եք բերել մեզ այսօր ուտելու, բելգահայը եկել է տեսնի ինչ եք ուտում, ինչ ենք խմում։ Հավի ֆիլեի խորոված, խոզի խորոված, տավարի քյաբաբ, հավի քյաբաբ, բանջարեղեն, տնական խմորեղեններ, համով հյութեր։ Ախ, տաքացա։ Այնց որ եկեք, ստեղ լիքը ուտելու բաներ կար, տեսնենք ինչ կա ստեղ ուտելու, խմելու։ Նա ինչ լավ խմորեղեններ կան, սոկեր կան, գաթա կա։ Եկեք, հիմա եկել ենք գինիների և կոնյակների տեղը։ Բարև, կար։ Ոնց ես։ Եկել ենք Բելգիայով, տեսնենք ինչ կա խմելու, ուտելու ձեր մոտ։ Ունենք Արարատ կոկտեյլներ, եթե կուզեք, պատրաստում եմ Ախսելոն, իրա վրա կարող եք պահել կոկտեյլները։ Պատրաստենք։ Աբրիկո և կաֆեի համով։ Մնացածը ստեղ ունենք գինիներ, կոնյակներ։ Ձեր կամպանիայի անունը։ Վիզաս, մենք Վիզաս։ Լավ գինիները և կոնյակները։ Եկեք ստեղ առեք։ Էս ով ուզում է, թող ներկայացնի։ Բարև ձեզ։ Էս ինչ գինի է։ Էս Ֆլամա գինի է։ Իմ պապայի գինի է, ու ստեղ Հայաստանում ենք արտադրում, հա, ու 4 տարի ենք անում, ու էս, հա, արագացում ենք սարքում, ու շատ լավ գինի է։ Շատ լավ գինի է։ Ուրեմն բոլորը պետք է առնեն, ասեց որ լավ գինի է։ Գնացինք, մերսի։ Գնացինք մյուս տաղավարը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եկել ենք Բելգիայով իմանանք ստեղ ինչ կա ուտելու, խմելու։ Ստեղ Հայմուրն ա, Մարիամ քուրիկն ա։ Մարիամ ջան, ինչ ես բերել լավ բաներ, հələ բացատրի։ Նայե։ Այստեղ կա խմորներ, որ ես կնեմ, բախլավաներ, խմորները ես կնեմ, պատրաստ խմորներ չէ։ Ասի թայինով հասե, ասի ռոյալ քրեբ է, ես ըրի, ես հուսամ որ պիտի սիրեն։ Ասի բախլավա է շոկոլայով, քուքիսներ, ասի պիստաշ քրեմ, ասոնք բիսկուիներ է, ես ըրի նորեն, ասի մեր հայկական չորեքն է, ասոնք մեր դոլման է, ասոնք միսով է, դուբով, միսով և խմորներ նորեն ես կնեմ, պատրաստ խմոր չի գա ամենը, և լահմաջուն, և բլինջիկ, այսպես։ Շատ ուրախ, հեսա կգանք ամեն ինչը փորձելու։ Գնացինք։ Եկեք գնանք, ստեղ լիքը մարդիկ բաներ են ուտում, եկեք գնանք տեսնենք ինչ են ուտում։ Բարև ձեզ։ Բասեք, հələ տեղ տվեք։ Բարև, եկել եմ տեսնեմ ով ինչ ա ուտում։ Խերա, խմեցի, մարդ բախտ պիտի ունենա։ Հա, հիմա եկել եմ պարզեմ, բարև ձեզ, մենք ուր ենք եկել։ Դուք եկել եք Պարադիզ ընկերություն, որը գտնվում է Բրյուսելում։ Այսօր ուսես միջոցառում ենք կազմակերպել մեր բոլոր հայերի համար։ Ինչ լավ բաներ եք բերել։ Ամեն ինչ, հայկական չրեր, հայկական գինիներ, հայկական օղիներ, հայկական լավաշ, թարմ, ինչ ասեմ, պահածոներ, սոկեր, ոչ լիքը ջերմություն ու սիրտ։ Բայց ասեցիք, որ այս չիրերը, բաները սաղ դուք եք, չէ՞, սարքում։ Մեր գործընկերներն են, ուսանողական։ Ուսանողական գործընկերներ։ Եկեք բոլորս։ Գործընկերները, որոնք դառնել են գործընկերներ։ Տեսեք, սենց լիքը համով բաներ կա, եկեք փորձենք ու գնանք շարունակենք։ Բոլոր տեսակները՝ ծիրան, սալոր, սալորի թթվաշը, կարալյոկի չիր, սուջուխները մրգային։ Ինձ գինի էին տվել ստեղ։ Հոպ։ Կենաց, շարունակեցինք։ Գնացինք։ Արի գնացինք Նարեի մոտ։ Նարե ջան, բարև։ Ոնց ես։ Եկել ենք Բելգիահայ ռադիոյով, պարզենք, տեսնենք ինչ ես անում, ստեղ ինչ ես մեզ բերել։ Ես նվագում եմ այսպես հոգով, սրտով, ուզում եմ աշխարհը լսի մեր երաժշտությունը, մեր մշակույթը, Մարիշս։ Հիասքանչ օր, հիասքանչ կազմակերպված միջոցառում։ Ես որ ով լսում է, թող գա, ով տեսնում է, թող Եկեք գա։ վայելենք Նարեի քանոնի հիասքանչ ձայները։ Գնա մեր մուտքի մոտ հենա իրանք կանգնած են։ Բարև։ Մենք Բելգիայով եկել ենք տեսնենք ինչ եք անում այստեղ, ինչ եք եկել։ Հավաքվել ենք Բրյուսելում հայկական տոնավաճառի, որը կազմակերպվել է հայկական դեսպանատան կողմից։ Մենք էլ ներկայացնում ենք մեր ավանդական երգերն ու պարերը։ Ապրեք, մենք ձեզ շատ սիրում ենք։ Մենք էլ ձեզ։ Հիմա ստեղ մենք Արտուրի ու Արփինեի հետ ենք, ով որ Հայք Դանս, ինչպես կասեմ, Ալեն, Հայք Դանս պարի խմբի հիմնադիր ու ղեկավարներն են։ Ինչ եք արել այսօր, բարև ձեզ։ Բելգիա եկել է իմանա ինչ եք արել այսօր ստեղ։ Այսօր մենք ելույթ ունեցանք Հայք պարախմբով, ամբողջ Հայք Դանսով, նվիրված մեր անկախության տարելիցին, եւ մաղթում ենք մեր ազգին ամենակարևորը խաղաղություն, առողջություն եւ հարատև երկար-երկար տարիների խաղաղ կյանք։ Անկախություն։ Անկախություն։ Հա, կներեք մի քիչ։ Քանի, հա, ասեն արդեն լավ սկսել ես քեֆ անել, այսպես։ Այո, այո, այո։ Մենք Ծիրանի Դրա համար մենք առաջինը ելույթ ունեցանք, որ հետո մենք Արարատ Ծիրանի օղի խմեցինք։ Առաջինը ելույթ եք ունենում, հետո նոր այսեն։ Պաչիկներ, միշտ մեր կողքին, մենք ձեզ շատ սիրում ենք։ Մենք եկել ենք Սիրունյան ապրանքների մոտ։ Տեսեք ինչ համով բաներ ունենք ստեղ։ Ինչ ունենք, մի հատ կես բացատրես, մենք ինչ ունենք ստեղ Սիրունյաններից։ Բաստուրմա ունենք, ինչ ունենք, ունենք արիշտա, ձավար, հաճար, էլ ինչ ունենք, շատ համով բաներ ունենք։ Շատ համով բաներ ունենք։ Ունենց որ եկեք, Place Georges Brugmann, ու որ կարողանաք վայելեք այդ ամենը մեզ հետ, չէ՞։ Ով չի գալիս, լիքը բան ա կորցնում։ Գնացինք։ Ձեզ հետ էր Մարիա Հակոբյանյանը, հատուկ Բելգիա հայ ռադիոյի համար։